հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության Հանրակրթության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Սույն նախագիծը բխում է Հանրակրթության մասին օրենքի որոշ դրույթներում կարգավորումներ եւ հստակեցում մտցնելու կատարելու անհրաժեշտությունից։ Օրենքի նախագիծն իր մեջ ներառում է թվով 8 փոփոխություն, դրանցից մեկով առաջարկում ենք ամրագրված դրույթի նոր կարգավորում, որոշներով ավելորդ վարչարարությունից խուսափելու ու կրթական գործընթացն ավելի սահուն կազմակերպելու ավելի դյուրին կարգավորում ենք առաջարկում, ինչպես նաև առաջարկում ենք նախկինում ընդունված փոփոխություններից հետո վերանայել որոշ ձևակերպումներ, այժմ այս ամենի մասին ավելի հանգամանալից։ Մեր կողմից առաջարկվող առաջին փոփոխությունը վերաբերում է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող սովորողների մանկավարժահոգեբանական աջակցության տրամադրման ու վկայագրման գործընթացին։ Ինչպես գիտեք, այս ծառայությունը տրամադրվում է 3 մակարդակներում՝ ուսումնական հաստատություն, տարածքային և հանրապետական, որոնք ամրագրված են օրենքի հոդված 17 առաջինում։ Առաջարկում ենք հանրակրթության մասին օրենքի 17 առաջին հոդվածի 2-րդ մասից հանել վկայագրման նպատակով բառերը, որը կարծես գործընթացի կրկնություն է և դիտվում է որպես լրացուցիչ գործողություն, ուստի ավելորդ վարչարարությունից հրաժարվելու անհրաժեշտության պայմանավորված առաջարկում ենք իրականացնել սույն փոփոխությունը։ Դրական քվեարկության արդյունքում օրը կարելի է կորցրած ճանաչել օրենքի 17-րդ հոդվածի 3-րդ կետը, որը նաև որոշակի հստակություն կբերի այս գործընթացում։ Երկրորդ փոփոխությունը վերաբերում է օրենքի 25-րդ հոդվածին, որով առաջարկում ենք 25-րդ հոդվածի 5-րդ մասը շարադրել այլ խմբագրմամբ։ Ինչպես գիտեք, ուսումնական հաստատություններում առկա մի շարք խնդիրներից է նաև ուսուցչի թափուր տեղը չհամալրելու հարցը, սակայն ոլորտի բարեփոխումների համատեքստում այս խնդրին ցանկացած լուծում տալը ընդունելի չէ, ինչպես կառավարության և պետական լիազոր մարմնի, այնպես էլ կարծում են շահագրգիռ բոլոր կազմակերպությունների անհատների, ինչպես նաև մեր կողմից։ Հանրակրթության մասին օրենքի փոփոխություններում կարգավորում տրվեց վարչական աշխատողների դասավանդման խնդրին, հաշվի առնելով տնօրենի և տեղակալի վրա դրված բովանդակային ահռելի պատասխանատվությունը, պաշտոնյական պարտականությունների ծավալը, փոքր համակազմ ունեցող դպրոցներում ուսուցիչների չլրացող դրույքաչափը։ Այս պահին Հայաստանի Հանրապետությունում ունենք 250 թափուր ուսուցչի հաստիկ և մինչև 100 սովորող ունեցող ուսհաստատությունների թիվը 429-ն է։ Կարծում ենք, սա ևս մեկ հնարավորություն է վարչական աշխատողների համար նախ որպես մասնագետ անդադ կատարելագործվելու ինստիտուցիոնալ հիմքեր ունենալ, ինչպես նաև օգտվել ուսուցիչների բարձրացման համար նախատեսված բոլոր մեխանիզմներից և գործիքներից, և որ ամենակարևոր ձեռքբերումը կլինի, թերևս սահմանամերձ կամ գյուղական փոքր համայնքների սովորողներին հնարավորություն տալ ուսումնասիրելու կոնկրետ առարկա ոչ միայն առցանց, այլ նաև առկա տարբերակով։ Եվ հետևաբար առաջարկում ենք օրենքի նոր կարգավորում, որն է զույն հոդվածի 4-րդ մասով սահմանված դեպքերում վարչական աշխատողը կարող է դասավանդել միայն այն դեպքում, երբ տվյալ առարկայի ուսուցիչները ապահովված են առնվազն 1 դրույք ծանրաբեռնվածությամբ, իսկ թափուր մնացած ժամերի համար առնվազն 2 անգամ հայտարարվել է մրցույթ և համապատասխան առարկայի ուսուցչի թափուր տեղը չի համալրվել սույն օրենքի 26-րդ հոդվածի առաջին և 2-րդ մասերի պահանջներին համապատասխան։ Մինչև 100 սովորող ունեցող հանրակրթական ուսումնական հաստատության վարչական աշխատողը կարող է արտամրցույթային հիմունքներով աշխատանքային պայմանագրի հիման վրա դասավանդել այլ հանրակրթական ուսումնական հաստատությունում։ Մյուս փոփոխությամբ առաջարկում ենք կարգավորել օրենքի 30-րդ հոդվածի առաջին մասի 6.1-ը ուսումնական հաստատության տնօրենին և համակարգողին նշանակելու և նրանց հետ պայմանագիր կնքելու իրավասությունների առումով, ինչպես գիտեք, 2023 թվականի հունվարից փոփոխություններ են նախատեսված ուսումնական հաստատություններում, մասնավորապես տնօրենի և համակարգողի նշանակման վերաբերյալ։ Ուստի այս առաջարկը վերաբերում է պետական լիազոր և տարածքային լիազոր մարմինների գործառույթներին, նախ նշանակման, ապա նաև նրանց հետ աշխատանքային պայմանագիր կնքելու առումով։ Հաջորդ առաջարկը հստակեցնում է պուակների տնօրենների ընտրության և մրցույթի կազմակերպման պահանջները։ Մասնավորապես, ինչպես գիտեք, 2020 թվականի ապրիլի 22-ին Հայաստանի Հանրապետության կառավարության 539-ն որոշմամբ հաստատված պետական ոչ առևտրային կազմակերպությունների գործադիր մարմինների մրցույթի ընտրության կամ նշանակման ընդհանուր կարգը և չափորոշները սահմանելու մասին կարգում նշված դրույթները լիովին բավարարվում են տմակների տնօրենի մրցույթի անցկացման պահանջների և տմակի տնօրենի ընտրության կամ նշանակման գործընթացն իրականացնելու համար, ուստի նոր կարգ մշակելու անհրաժեշտություն չկա, հետևաբար չկա անհրաժեշտություն նաև օրենքում պահպանել լիազորող նորմի մասին ձևակերպումը։ Առաջարկում ենք 5-րդ փոփոխությամբ օրենքի 29-րդ հոդվածի առաջին մասի 13-րդ
ներողություն, առաջ շփոթվեցի, առաջարկում եմ, որպեսզի օրենքից պարզապես դուրս բերենք հետեւյալ ձևակերպումը։ Մյուս փոփոխությունը վերաբերում է օրենքի 29-րդ հոդվածի առաջին մասին 13-րդ կետին, որով առաջարկում ենք դրույթը շարադրել հետևյալ խմբագրմամբ, սահմանում է ուսուցիչների ատեստավորման տարածքային հանձնաժողովների ստեղծման և գործունեության կարգը։ Գործող ձևակերպմամբ օրենքի կառավարության լիազորող մորմեն 13-րդ կետում անհարկի տեղ է գտել, սահմանում է ուսուցիչների ատեստավորման և որակավորման տարակարգերի շնորման տարածքային և հանրապետական հանձնաժողովների ստեղծման և գործունեության կարգերը ձևակերպումը, հաշվի առնելով, որ 12-2 և 14-րդ կետերով սահմանված լիազորող նորմերը բավարար են կարգի հաստատման համար, բացի այդ, որակավորման եզրույթը տարակարգի շնորման նոր մեխանիզմով այլևս կիրառելի չէ։ Դրական քվեարկության արդյունքում առաջարկում ենք օրենքի 29-րդ հոդվածի առաջին մասի 6.2 կետը ուժը կորցրած ճանաչել։ Մյուս փոփոխությունը, որով առաջարկում ենք այս օրինագծով, վերաբերում է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող սովորողների համար ուսումնական հաստատություններում խելացի հարմարությունների համար նախատեսված նպատակային ֆինանսավորման միջոցների տրամադրման գործընթացը նկարագրող դրույթի նոր ձևակերպմանը։ Նոր բան չենք առաջարկում, պարզապես առաջարկում ենք վերանայել դրույթի ձևակերպումը կապված վերջերս ընդունված օրենքի փոփոխության շրջանակներում, մասնավորապես 3-րդ կետ 35-րդ հոդվածի 3 կետ առաջին կետում պետական բյուջեի միջոցներից տրամադրվում է նպատակային ֆինանսավորում, ֆինանսավորման կարգը սահմանում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը բառերը, փոխարինել պետական հանրակրթական ուսումնական հաստատությունների պահպանման ծախսերում պետական բյուջեի միջոցներից տրամադրվում են համապատասխան միջոցներ հաշմանդամություն ունեցող երեխաների համար, ֆիզիկական միջավայրի հարմարությունների համար, ինչպես նաև տրամադրվում է նպատակային ֆինանսավորում կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող, այդ թվում հաշմանդամություն ունեցող երեխաների կրթության կազմակերպման գործընթացում խելամիտ հարմարություններ ապահովելու նպատակով բարերով։ Դրական քվեարկության պարագայում առաջարկում ենք 3 կետ 2-րդ կետը ուժը կորցրած ճանաչել և նախագծի ընդունման ընդհանուր նպատակը և ակնկալվող արդյունքների մասին խոսեմ։ Օրենքի փոփոխություններով անհարկի ներառված լիազորող նորմերը խմբագրվել են, որով հնարավոր կլինի տարընթացումներից խուսափել, փոքր և սահմանամերձ համայնքների հաստատություններում վարչական աշխատողների դասավանդման գործընթացի հստակեցում է արվել, մեծ և փոքր դպրոցներում տարբերակում է արվել, հաշվի առնելով սովորողների լավագույն կրթական շահը, ինչպես նաև երեխաների լավագույն շահը։ Օրենքի ցանվել է կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար սահմանված ֆինանսավորման բարձրացված չափականակի սահմանակ հասկացությունը, որը հաստատությունների ֆինանսավորման դրամաբանությունը հակասում է և այլևս կիրառելի չէ։ Հաստատություններում հաշմանդամություն ունեցող սովորողների համար ֆիզիկական միջավայրի հարմարությունների նպատակով տրամադրված ֆինանսավորմանը վերաբերող դրույթն ավելի առարկայական է ձևակերպել, որն էլ ֆինանսավորման համար շփոթ չի առաջացնի, ինչպես նաև հստակեցում է մտցվել ուսումնական հաստատության տնօրենին և համակարգողին նշանակելու հարցի վերաբերյալ խնդիրները, նրանց հետ պայմանագիր կնքելու իրավասությունները ավելի հստակ են ձևակերպել։ Այսքանը, շնորհակալություն։